Կորինթացիներին ուղված նամակի 4-րդ գլուխը այսօր կընթերցենք, որտեղ որ Պողոս Արաքյալը հատկապես շեշտը դնում է այն գաղափարի վրա, որ յուրաքանչյուր մարդ կոչված է իր ծառայությունը իրականացնելու, իր գործը անելու, անկախ ամեն ինչից, որովհետև իրականում մարդու կյանքը, մարդը առհասարակ լիարժեք է, երբ որ անում է այն, որտեղ որ ինքն իրեն վերագտնում է և ինչին, որ ինքը կոչված է, ինչ որ իր մոտ լավ է ստացվում։ Մենք շատ հաճախ ենք սիրում խոսել, որ մեր կյանքում դժվարություններ կան, շատ գեղեցիկ նույնիսկ ձևակերպում ենք, թե այդ դժվարությունները որտեղից են, պատճառները որտեղ են, կամ ինչպիսին են այդ դժվարությունները, բայց ցավալին է, որ մենք ընդամենը խոսում ենք դրանց մասին, վկայում ենք, որ կան դժվարություններ, իրավացիորեն տեսնում ենք դժվարությունները, բայց ցավալին այն է, որ մենակ խոսում ենք և ինքներս չենք պատկերացնում, որ ամեն մեկս մեր ծառայությունը ունենք, մեր անելիք ունենք այդ ճանապարհին, ու անկախ նրանից այդ դժվարությունները մեծ են թե փոքր, գուցե և շատ հաճախ թվան անլուծելի կամ շատ դժվար հաղթահարելի, բայց դա չի նշանակում, որ մենք պիտի ոչինչ չանենք, ասելով, որ դե ինչ կարող ենք մենք անել կամ ինչ է մեզ տրված, որ ինչ էլ մեզանից պահանջում են։ Այսպես, մարդիկ թող համարեն մեզ իբրև Քրիստոսի սպասավորներ և Աստծո խորհուրդների տնտեսներ։ Առ տնտեսներից պահանջվում է այն, որ նրանցից յուրաքանչյուրը հավատարիմ լինի։ Ինձ համար նշանակություն չունի, թե կդատվեմ ձեզնից կամ առհասարակ մարդկանցից։ Ես ինքս էլ ինձ չեմ դատում, որովհետև իմ մասին ոչինչ չգիտեմ, բայց դրանով չեմ արդարանում, որովհետև Տերն է դատում ինձ։ Այնպես, որ ժամանակից առաջ մի դատեք, մինչև գա Տերը, որ ի լույս կհանի խավարի գաղտնիքները և հայտնի կդարձնի սրտերի խորհուրդները, և ապա յուրաքանչյուրն Աստծուց գովասանքի կարժանանա։ Հետաքրքիր ձևակերպում է Պողոս Արաքյալի այս մոտեցումը, շեշտադրումները, որովհետև նախ և առաջ Պողոս Արաքյալը, եթե հիշում եք նախորդ գլուխներում, խոսում էր այն մասին, որ ձեր համայնքում, ձեր մեջ կան պառակտումներ։ Մեկ ասում է ես Պողոսյան եմ, մեկ ասում է ես Ապողոսյան եմ և այլն և այլն։ Պողոս Արաքյալը ուզում է ասել, որ մենք կուսակցություններ չենք կամ կուսակցականներ չենք, որ ինչ-որ մեկին պիտի պատկանենք կամ ինչ-որ մի ուղղությանը պիտի պատկանենք։ Պողոս Արաքյալը բնավ չի ցանկանում, որ հավատացյալները, մարդիկ, տվյալ դեպքում Կորինթոսի հավատացյալները, իրենց ընկալեն իբրև կուսակցականների պատկանելիության առումով։ Իսկն ինչ է նշանակում ես Պողոսական եմ կամ չգիտեմ Ապողոսական եմ և այլն և այլն։ Մանավանդ հոգևոր կյանքի և հոգևոր առաքելության մեջ մարդիկ չէ, որ ինչ-որ բան որոշում են։ Ինքը Քրիստոս է, ամենակարևոր առաջնորդը և ամենակարևոր ուղեցույցը յուրաքանչյուրիս համար։ Եթե մենք հավատում ենք Քրիստոսին, մարդկային հեղինակությունները մեզ համար կարևոր են այնքանով, որքանով իրենք կարող են որոշակի օրինակներ մեզ տալ և որպես այդպիսին օրինակ ծառայել մեզ։ Բայց երբեք չեն կարող լինել խոչընդոտներ որևէ մարդու համար դեպի Աստված տանող ճանապարհին։ Հետևաբար Պողոս Արաքյալը ուզում է ասի ես ով եմ։ Ես առաջնորդ որպես այդպիսին ինչ-որ խմբավորման, որպես առաջնորդ չեմ։ Ես էլ ծառայ եմ, ես էլ սպասավոր եմ, ես էլ տնտես եմ, ես էլ անում եմ այն, ինչ որ ինձ տրված է, այն առաքելության մեջ եմ, որին որ Աստված ինձ կոչել է ինչպես ես յուրաքանչյուրիդ։ Մեկին այս առաքելություն է տվել, մեկ ուրիշին մեկ ուրիշ առաքելություն, բայց այստեղ բոլորս սպասավորներ, բոլորս ծառաներ ենք Աստծո անդաստանի մեջ։ Եվ կարևոր այդ ծառայության, այդ տնտես լինելու ճանապարհին կարևոր ընդգծում է անում, որ այստեղից ընդամենը մեզ պահանջվում է լինել հավատարիմ այն ծառայության, այն առաքելության մեջ, որին որ մենք կոչված ենք։ Կարևոր է, որ մենք լինենք հավատարիմ։ Իսկ հավատարիմ լինելու կարևոր
պայմանը, չափանիշը, մի քանի այսպես շեշտադրումներով Պողոս Արաքյալը մեզ տալիս է։ Առաջինը ասում է, որ ինքը լուրջ չի վերաբերում, երբ որ մարդիկ իրեն դատում են։ Իր համար որևէ նշանակություն չունի, ասում է ինձ համար որևէ նշանակություն չունի, եթե կդատվեմ ձեզանից կամ մարդկանցից առհասարակ։ Այսինքն իր համար կարևոր չի մարդկանց դատաստանը։ Ինչու՞։ Այո, երբեմն կարելի է լսել մարդկանց կարծիքը քո մասին, մարդկանց վերաբերմունքը, բայց դա առաջնորդող չի, որովհետև մարդիկ կարող են լինել եւ օբյեկտիվ, ինչպես նաև կարող են լինել սուբյեկտիվ, իրենց գնահատականների կամ իրենց կարծիքների մեջ, բայց այդ չի կարող մեզ շեղել մեր առաքելությունից։ Օրինակ շատ հաճախ մենք գիտենք ինչ ենք ուզում եւ մեր առաքելության ու մեր ծառայության մեջ ինչպես ենք մենք ընթանում կամ ինչպես ենք մենք առաջնորդվում։ Այո, կողքից մարդիկ կարող են քննադատել, կարող են գովերքել, բայց ոչ քննադատությունը եւ ոչ գովասանքը մեզ չպետք է շեղի մեր առաքելությունից։ Այո, մենք մեր առաքելության մեջ երբեմն կարող ենք թերանալ, կարող ենք սխալներ թույլ տալ։ Բայց այդ կողքի կարծիքները, կողքից հնչող կարծիքները կարող են լինել ազդակ, որ մենք անդրադառնանք, այս բանը սխալ արեցի կամ մյուս բանը ավելի սխալ արեցի։ Շատ կարևոր է, որ մենք ոչ թե այդ առաքելության ծառայության մեջ առաջնորդվենք մարդկանց կարծիքներով, որտեղ եթե մեր նպատակը այն է, որ ես իմ ծառայության մեջ կամ որևէ մեկս մեր ծառայության մեջ, որ մարդիկ մեզ ծափահարեն, մեզ գովերքեն, մեր մասին լավը խոսեն, մենք այդտեղ այդ ծառայությունը կձախողենք։ Մանավանդ հոգևոր կյանքի համար մեր հիմնական նպատակ Աստծո գովասանքին արժանանալն է, Աստծո օրհնությանը արժանանալն է, եւ ոչ թե մարդկանց ծափահարությունների։ Այո, այսօր ստացվել է այնպես, որ այսօր մենք շատ հաճախ կախված ենք հասարակական կարծիքից, ինչը մեզ խանգարում է ապրել իրականում։ Ես չեմ ասում ընդհանրապես անտեսել կողքինիդ կարծիքը, չգիտեմ, կարող է դու ունես քո կողքին սիրելի մեկը, դա ծնողդ կլինի, ընկերդ կլինի, քույր կամ եղբայր կլինի, որևէ մեկը, որ քեզ շատ սիրում է եւ կարող է կարծիք հայտնել։ Ես չեմ ասում պետք է այսպես ամբարտավան կեցվածքով ասել ես ոչ մի կարծիք չեմ լսում։ Այդ կարծիքները կարելի է լսել։ Բայց նորից եմ ասում, այդ կարծիքները չեն որոշում մեր կյանքի ընթացքը եւ մեր ծառայության որակը։ Մեր ծառայության որակը որոշում ենք մենք, եթե գիտենք ինչ ենք անում եւ որն է մեր իրական նպատակը։ Իսկ հասարակական կարծիքներով առհասարակ առաջնորդվել չի կարելի։ Ոչ թե որ դա կարող է սխալ կամ ճիշտ լինել, որտեղ դա մերը չի։ Որտեղ երբ որ մենք կանգնենք Աստծո առաջ, մենք պիտի ասենք, չէ՞ Տեր Աստված, այս բանը կամ մյուս բանը, որ ես արեցի, ինչի համար արեցի։ Գոնե մենք մեզ համար պիտի բացատրություն ունենանք։ Գիտեք, անհասկանալի բանն է, երբ որ մարդը գալիս է քո առաջ, ասում է, այս սխալը արեցի, որովհետև ինձ այսպես հուշեցին։ Կարող է կողքից շատ ճիշտ բան են հուշել, բայց շատ բնական է, որ դիմացին էլ պատասխանի ասի, լավ, քեզ հուշեցին, իսկ դու ինչ էիր ուզում, դու ինչ էիր մտածում։ Քո որոշումը ո՞րն էր այս ամեն ինչի մեջ։ Հասկանաք, մարդը պիտի կարողանա որոշումներ կայացնի։ Քրիստոնյան առավել եւս պիտի կարողանա որոշումներ կայացնի եւ այդ որոշումների հանդեպ ունենա պատասխանատվություն։ Պողոս Արաքյալը նաեւ ինքն իրեն ասում է. ես ինքս ինձ նաեւ չեմ դատում։ Դրան էլ լուրջ չի վերաբերվում, կոնկրետ այս կոնտեքստի մեջ, ոչ թե առհասարակ, որտեղ խոսքը նրա մասին չի, որ այնքան ես ինձ լավ գիտեմ կամ այնքան ես ճիշտ եմ, որ ես ինքս ինձ չեմ դատում։ Դրա մասին չի խոսքը, որտեղ սա էլ հակառակ ծայրահեղությունն է կամ էլի մեծամտության դրսևորում է։ Բայց երբեմն խոսքը նրա մասին է, որ երբ որ մենք սկսում ենք մենք մեզ դատել, թվում է թե մենք այսպես քննում ենք ինքներս մեզ, փորձում ենք մեր մեջ ինչ-որ սրբագրումներ անել, բայց շատ հաճախ այս ինքնակննադատությունն էլ մարդուն կարող է հասնել հպարտության կամ մեծամտության։ Այս էլ է հնարավոր։ Սրանից պետք է զգույշ լինել, որովհետև լավ, ես իմ մասին կարող եմ կարծիք ունենալ, բայց միշտ չի, որ այդ կարծիքը կարող է օբյեկտիվ լինել։ Մենք մեր սահմանափակ կարողությունների շրջանակում մեզ ինչպես հարմար է, մենք այդպես ենք քննում շատ հաճախ մեզ։
Որտեվ երբ որ սկսում ենք արդարանալ, երբ որ ինքնակննության ժամանակ այս բանը արեցի, որովհետև այսպես էր, սկսում է այդ արդարացումների շարքը։ Ստացվում է, որ մենք իրականում ոչ թե ինքնակննությամբ ենք զբաղվում, այլ փորձում ենք արդարացնել մեր արածը կամ չարածը։ Այո, պետք է եւ կարեւոր է, երբ որ մարդը քննական, այսպես հայացքով է նայում ինքն իրեն իր կյանքին, բայց կարեւոր է, երբ որ դա օբյեկտիվ է եւ կարեւոր է, որ դա մարդուն չի հասցնում հպարտության։ Այստեղ էլ կա այդ վտանգը։ Մյուս կարևոր շեշտադրումը, որ Պողոս Առաքյալը անում է, այն է, որ ամենակարևոր եւ հիմնական պայմանը, որ Աստծո դատաստանին, Աստծո դատին մենք արժանանանք, որ Աստված մեզ դատի։ Ինչ է սա նշանակում։ Սա երկրորդ գալստյան դատաստանը չի բնականաբար։ Սա Քրիստոսին մեր կյանքում ունենալն է եւ մեր կյանքի ընթացքը Քրիստոսի օրինակին համահունչ առաջնորդելն է, որտեղ միայն Աստված գիտի մեր սրտում ինչ կա, միայն Աստված կարող է քննել յուրաքանչյուրի սիրտը։ Մենք դիմացինին դատել չենք կարող, ոչ թե որ դա սխալ է կամ մեղք է դրա համար միայն, այլ որտեղ մենք չգիտենք դիմացինի սրտում ինչ կա։ Ինչքան էլ դիմացինին դու լավ ես ճանաչում, ինչքան էլ դիմացինին շատ սիրում ես, բայց դու չգիտես այդ մարդու ներսում, այդ մարդու սրտում ինչ կա, այդ մարդու մտքում ինչ կա։ Հետևաբար մեր դատելը դիմացինին դա արդեն ձևապաշտություն է։ Մեր խնդիրը, մեծագույն խնդիրն է, որ մենք չենք կարողանում մարդկանց ընդունել այնպեսին, ինչպեսին կան, ու մենք անընդհատ փորձում ենք այդ մարդու մեջ ինչ-որ բաներ գտնել, այդ մարդու հետ կոնտակտի դուրս գալ, բայց չգիտենք այդ կոնտակտի դուրս գալու իմաստը որն է, որտեղ այդ մարդուն մենք պատրաստ չենք ընդունել ունենց ոնց որ կա։ Իսկ մարդու հետ կոնտակտի դուրս գալու այսպես չայկերտավոր ամենահեշտ տարբերակը այդ մարդու տկարություններն ու թուլությունները իմանալն է։ Եթե դու գիտես այդ մարդու տկարությունները կամ թուլությունները, հեշտ է իր հետ կոնտակտի դուրս գալ։ Բայց այս դեպքում իմաստը որն է, ես դա չեմ հասկանում։ Շատ հաճախ դա չեմ հասկանում։ Ինչի՞ դա պետք է այդ մարդու հետ քո կոնտակտը, եթե այդ կոնտակտի հիմքում, այդ մարդու հետ քո հարաբերության հիմքում այդ մարդու տկարություններն ու թուլություններն։ Ուզում ես ցույց տաս, որ դու իրանց լավն ես, ուզում ես ինքնահաստատվես այդ մարդու հաշվին։ Ինքդ քեզ քննելու առումով Գրեք, այդ պիտի լինի ոչ թե որ այսպես էլի նստեցի, որոշեցի, որ ես ինքս ինձ պետք է քննեմ հիմա։ Այդպես չի լինում։ Այդ ինքնակննությունը պիտի ունենա հստակ նպատակ, երբ որ դու պատրաստ ես սրբագրելու քո կյանքը։ Եթե դու պատրաստ ես դա անելու, քո ինքնակննադատությունը դառնում է անիմաստ կամ ժամանակի անիմաստ վատնում։ Աստված էլ մեզ, գիտեք, ոչ թե որ դատում է, Աստված գիտեք ինչ անում, երբ որ մենք մեղքերի բեռան տակ կքված ամաչում ենք հայլու մեջ ինքներս մեզ տեսնենք, ասում ենք ինչքան մենք այսպես հեռացած ենք Աստծուց, ինչքան մեղավոր ենք, ինչքան սխալներ ենք թույլ տալիս։ Երբ որ մենք չենք ուզում մեր դեմքին նայենք, հայլու մեջ չենք կարողանում ինքներս մեզ նայել, այդ պահին Աստված մեզ ասում է մեկը ես քեզ շատ եմ սիրում, որտեվ ինձ համար դու աշխարհի ամենագեղեցիկ արարածն ես։ Որտեվ իրականում Աստված մեզ սիրում է։ Երբ որ մենք գլուխներս կորցրած, ինքներս մեզ մոռացած, ավելի կարևորում ենք մեր ուտելիքը, մեր հագնելիքը, նյութապաշտ ենք դառնում, Աստված մեզ ասում է կանգ առ, ես քեզ ավելին կարան տամ, քան այդ ուտելիքը, այդ հագուստը եւ այլն եւ այլն։ Դու ավելի թանկ արժես ինձ համար։ Երբ որ մենք գիշեր ցերեկ տագնապը սրտներումս մտածում ենք մեր առողջության, մեր բարեկեցության համար, մեր վաղվա օրվա ապագայի համար ենք մտածում, դողալով թե վախենալով թե ինչ պիտի լինի, Աստված ասում է մի վախեցիր, ես քեզ երկնքի արքայությունն եմ տալիս։ Աստված այսպես Աստծո դատաստանը այստեղ է։ Երբ որ դու ինքդ քեզ չես կարողանում քո երեսին նայես, քո կյանքին նայես, ու հանկարծ Աստված ասում է ես պատրաստ եմ իմ կյանքը երկնքի արքայությունը քեզ տալու։ Սրանից ավելի քաղցր դատաստան որտեղ կարող եք տեսնել։ Բայց մենք պատրաստ ենք այդ դատաստանով անցնելու։
Արդյոք պատրաստ ենք այդ իրականության հետ առերեսվելու եւ կանգնելու Աստվածային այդ սիրո առաջ, թե՞ լի պիտի գլուխներս կախենք ամոթից ու չկարողանանք Աստծո աչքերի մեջ նայել։ Մեզանից սովորեք չիմանալ ավելին, քան գրված է, որպեսի չհպարտանաք։ Մի ընկերոջը մյուսից գերադասելով։ Իսկ արդ ով է, որ քեզ տարբերում է ուրիշներից, ինչ ունես, որ Աստծուց չես ստացել, եւ եթե ստացել ես, ինչու ես բարձնում այնպես, իբր չես ստացել։ Արդեն հագեցել եք, արդեն հարստացել եք, առանց մեզ թագավորության եք հասել, երանի թե թագավորության հասնեիք, որպեսզի մենք նույնպես ձեզ հետ թագավորեինք։ Ինձ այնպես է թվում, թե Աստված մեզ առաքյալներից վերջիների շարքը դասեց մահապարտների պես, որովհետև տեսարան դարձանք աշխարհին, թե հրեշտակների եւ թե մարդկանց համար։ Մենք հիմար դարձանք հանուն Քրիստոսի, իսկ դուք իմաստուն Քրիստոսով, մենք տկար, իսկ դուք հզոր, դուք փառավորված, իսկ մենք անարգ, մինչ օրս քաղցած ենք մնում, ծարավ, կիսամերկ, ծեծվում ենք եւ թափառական եղանք, եւ մեր ձեռքերով ենք վաստակում։ Նախատում են մեզ, օրհնում ենք, հալածում են, դիմանում ենք, վարկաբեկում են, քաղցրությամբ ենք պատասխանում, ողջ աշխարհի ծաղրանքի եւ բոլորի անարգանքի առարկան դարձանք մինչեւ այժմ։ Հակադրությունն է հետաքրքիր, ասում է, որ մենք մեզ թագավորների տեղ չենք դրել, իշխանների, բայց դուք ձեզ թագավոր եք կարծում։ Մենք որ ձեր հոգևոր հայրերն ենք, մենք որ այստեղ քրիստոնեություն ենք քարոզում, ձեզ առաջնորդում ենք փրկության ճանապարհով։ Մենք չենք մեծամտածել, բայց դուք արդեն մեծամտանում եք, մեկը դառնում է քրիստոնյա, այն անհավատին էլ բարձրից է նայում։ Երանին ասում է թագավորներ լինեիք բարի ուղիղ իմաստով, լավ իմաստով, հասած լինեիք այն բարձրության, որին որ Աստված ձեզ առաջնորդում է, բայց դեռ չհասած դուք մեծամտանում եք։ Հետևաբար մեր ինչպես եւ այն ժամանակ, նաեւ այսօր, այս առումով երևի թե շատ բան չի էլ փոխվել։ Նույն խոնարհությունն է իր ամբողջ բովանդակությամբ եւ նույն հպարտությունն է հակադրվում այդ խոնարհությանը։ Տարբերությունը որն է, որ բոլոր ժամանակներում կա այդ տարընթերցումը խոնարհության վերաբերյալ մանավանդ։ Երբ որ մենք ասում ենք, որ պիտի խոնարհ լինես, մարդիկ միանգամից հասկանում են խեղճ, գլուխը թեք, վիզը ծուռ, ով ինչ ասի պիտի ասես այո, քո ասածն է։ Բնավ քրիստոնեության մեջ այսպիսի խոնարհության պատգամ կամ օրինակ մենք երբեք չենք գտնի։ Այդ ուղղակի այն աթեիստական քարոզչության խայծն է, որ տարիներ կամ տասնամյակներ շարունակ ժողովրդի մեջ սերմանվել է, որ քրիստոնեությունը խեղճության կրոն է։ Մենք գիտեք ինչի չենք կարողանում այս կաղապարից, այս կեղծ կաղապարից դուրս գալ, որտեղ մեզ էլ է ձեռ տալիս, ցավոք սրտի, շատ հաճախ մեզ քրիստոնյաներից ձեռ է տալիս այդպես։ Ինչու, որովհետև տեսեք, ավետարանական օրինակների մեջ խոնարհ լինել նշանակում է սիրել մինչև վերջ։ Մինչև վերջ սիրելու համար պետք է քաջություն։ Արդյոք մենք միշտ այդ քաջությունը ունենք։ Այս կարևոր հարց է։ Դա նշանակում է նաև պատասխանատվություն։ Եվ միշտ չի, որ մենք այդ պատասխանատվությունը պատրաստ ենք ստանձնելու։ Հետևաբար մեզ մնում է համակերպվել այն ընդունված բովանդակության հետ, խոնարհության բանաձևի հետ, որը կա այսօր աշխարհում կամ մարդկային կյանքում։ Այսօր էլ շատերը մտածում են, թե որ խոնարհ եղար, անդադ գլխիդ կհարվածեն, դու էլ պիտի դա տանես։ Նման բան գոյություն չունի։ Կյանքը պատրաստնել տալ հանուն մարդուց դրա համար քաջություն է պահանջվում։ Զենքը վայր դնել, դա տկարություն է, դա թուլություն է։ Հուսահատվելը դա թուլություն է։ Չպայքարելը դա թուլություն է։ Իսկ սիրելու ազնվությունը, ճշմարտությունը բարձրաձայնելու համար յուրաքանչյուրից պահանջվում է քաջություն դա անելու։ Այսօր մենք քաջություն չունենք լինելու այն ինչ որ կանք իրականում։ Դրա համար ձևապաշտությամբ, դրա համար դիմակներ ենք հագնում, դրա համար ուրիշ ձայնով ենք խոսում, ուրիշ կերպ ենք մտածում, ինչպես որ ուրիշները, ինչպես որ բոլորը։
իրականում այդ խոնարհությունը քրիստոնեական ենթադրում է պայքար, լինել այն ինչ որ կաս, ու ինչ էլ որ կաս, ոչ թե որ մեծամտանաս, որ ես էսպիսին եմ, ես այնպիսին եմ, որտեվ շատ հստակ առաքյալը ընդգծում այն ինչ որ ունես քոնն է, թե Աստված է տվել։ Եթե ընդունում ես, որ Աստված է տվել, ինչ ես մեծամտանում, ինչ ես հպարտանում։ Որովհետև որ պահին, որ դու հպարտացար, այդ ունեցածը արժե զրկվում է, այն ինչ որ Աստված քեզ տվել է, այդ ամեն ինչ արժե զրկվում է։ Ու այսօր մենք լավագույն օրինակն ունենք մեր կյանքում։ Այսօր ամբողջ աշխարհը անհանգիստ է։ Աշխարհի բոլոր տեղերում, բոլոր վայրերում կա այդ անհանգստությունը։ Ճակատագրեր են խեղվում, անմեղ մարդիկ են տուժում, արհավիրքներ ու ցավալի իրողություններ են տեղի ունենում։ Ու ի՞նչն է պատճառը։ Որտեւ այն ինչ որ Աստված մեզ տվել է, մենք դա չգնահատեցինք եւ չենք գնահատում։ Շարունակում ենք դա վատնել, շարունակում ենք դա սպառել, ոչ թե օգտագործել հանուն, այլ օգտագործում ենք մեր շահի համար։ Որտեւ խոնարհվել չգիտենք։ Քրիստոս իր այդ մեծությունից խոնարհվեց, բայց իր փառքը չպակասեց, իր սերը չպակասեց։ Քրիստոսին երբեք չես կարող, որևէ մեկը չի կարող եւ չի էլ փորձել համարել վախկոտ։ Այդքան ծաղրանքների, դժվարությունների, փորձությունների միջով անցնելով։ Ինչու՞, որովհետեւ բոլոր այդ փորձություններն ու այդ դժվարությունը հաղթեց ինքը։ Այդ ամենից հաղթանակով դուրս եկավ։ Հետևաբար քրիստոնեական տեսանկյունից նայելով խոնարհություն նշանակում է դիմակայել բոլոր նեղություններին ու փորձություններին ու հաղթանակով դրանց միջից դուրս գալ։ Իսկ հպարտությունը մեզ առաջնորդում է զենքը վայր դնել եւ մեր կաշվի մասին մտածել։ Այս բաները գրում եմ ոչ թե ձեզ ամաչեցնելու, այլ ձեզ խրատելու համար, որպես իմ սիրելի որդիների։ Թեև կարող եք բյուրավոր դաստիարակներ ունենալ Քրիստոսով, բայց ոչ բազում հայրեր, որովհետև Քրիստոս Հիսուսով ավետարանի միջոցով ես ծնեցի ձեզ, արդ աղաչում եմ ձեզ, նմանվեք ինձ։ Դրա համար էլ ձեզ մոտ ուղարկեցի Տիմոթեոսին, որ իմ սիրելի եւ հավատարիմ որդին է Տիրոջով։ Նա ձեզ կհիշեցնի իմ ճանապարհները, որոնք Քրիստոս Հիսուսով են, ինչպես ուսուցանում եմ ամենուրեք, բոլոր եկեղեցիներում։ Ձեզանից ոմանք գոռոզացել են, կարծելով, թե ես ձեզ մոտ այլևս չեմ գալու, բայց գալու եմ շուտով, եթե Տերը կամենա, գալու եմ ոչ թե լսելու գոռոզացածների խոսքերը, այլ տեսնելու նրանց զորությունը, որովհետև Աստծո թագավորությունը ոչ թե խոսքով է, այլ զորությամբ։ Արդ ինչպես եք ուզում, գավազանով կամ ձեզ մոտ, թե սիրով եւ հեզության, արդարության եւ խոնարհության հոգով։ Բացառիկ դեպքերից մեկն է, երբ որ Պողոս առաքյալը ասում է նմանվեք ինձ, հետաքրքիր ձևակերպում է անկեղծորեն։ Տեսեք, օրինակ ասենք, մենք ծնողներս ինչ ենք ասում մեր երեխաներին, որ կամ փորձում ենք անել այնպես, որ մեր երեխաները լինեն այն, ինչ որ մենք չենք կարողացել լինել։ Ցանկացած կարծում եմ բանական ծնող այդպես է կամենում, որ իր երեխան լինի իրարից ավելին, ոչ թե իր նման, այլ իրենից ավելին։ Պողոս առաքյալի դեպքում մի քիչ ուրիշ է։ Ասում է, որ եղեք այնպիսին, ինչպիսին, որ ես եմ։ Իհարկե, այստեղ երբեք մեծամտության մասին խոսք լինել չի կարող։ Երբեք չի կարող։ Պարզապես մի ուրիշ բան կա։ Սարսափելի հետաքրքիր է եւ սարսափելի կարևոր, թե ինչ վստահություն ուներ Պողոս առաքյալը սա ասելու համար։ Գիտեք, ինչքան կարևոր հանգամանք է սա, այդ վստահությունը, երբ որ դու ունես ինչ որ բան ասելու համար։ Միանշանակ մենք բացառում ենք, որ սա մեծամտություն Պողոս առաքյալի դեպքում, գուցե ուրիշ մեկը ասեր, մտածեինք, որ դա մեծամտություն է, ինչպես թե իմ նման եղեք։ Բայց Պողոս առաքյալի դեպքում շատ հստակ է, որ այստեղ ոչ թե խոսքը մեծամտության մասին, այլ այն վստահության, այն ճանապարհի, որով որ ինքը անցավ, եւ այդ իր անցած ճանապարհի նկատմամբ ունեցած վստահության, որտեղ ինքը անցավ Քրիստոսի օրինակին հետևելով այդ ճանապարհը։ Ու այդ նույն օրինակը Պողոս առաքյալը տալիս է մեզ յուրաքանչյուրիս։ Ես էլի եմ առիթ ունեցել անդրադառնալու եւ ընդգծելու Պողոս առաքյալի օրինակը բացառիկ է առաջին հերթին իր քաջությամբ եւ արդարամտությամբ։ Բացառիկ օրինակ է։
իբրև Սուրբ, իբրև առաքյալ, իբրև Քրիստոսի հետևորդ, Քրիստոսի ծառա ու քրիստոնեության քարոզիչ, քաջությունը իր բացառիկ օրինակ է, արդարամտությունը բացառիկ օրինակ է, եւ այդ բոլոր որակները, որ ինքը իր կյանքի ընթացքում փորձեց դրսևորել, բնականաբար Աստծո փառքի համար են, եւ դրա համար այս մարդը կարող է հստակորեն մեզ պատվիրել, որ եղեք ինձ նման։ Իհարկե, այսօր շատ դժվար է պատկերացնել, թե ինչպես մենք կարող ենք Պողոս առաքյալի նման լինել։ Այդ մեզ համար գուցե անհնարին է։ Բայց եկեք չմոռանանք, որ եւ Պողոս առաքյալը, եւ մյուս առաքյալները, նրանք էլ սովորական մեզ նման մեղավոր մարդիկ էին։ Բայց կամքը նրանց առաջնորդեց ընտրելու Գողգոթայի ճանապարհը եւ որտեղ իրականում գիտեք մարդու կամքն է որոշում տվյալ մարդու հոգևոր կյանքի ամբողջ բովանդակությունը, որքանով այդ մարդը քայլում է փրկության ճանապարհ, կամքն է միայն որոշում։ Մենք կարող ենք շատ գեղեցիկ, շատ լավ, շատ գիտելիքներ ունենալ աստվածաշնչյան, հոգևոր կյանքին վերաբերող, բայց կամք չունենանք դրանք իրականացնելու, դրանք կյանքի կոչելու։ Բնականաբար այստեղ Պողոս առաքյալի օրինակի մեջ հենց այդ կամքն է, որ դրսևորվում է եւ հրավերը, կոչը իր նման լինելու, այսօր մենք յուրաքանչյուրս պիտի ընդունենք իբրև պատգամ։ Ինչքանով կստացվի։ Բնականաբար մենք Պողոս առաքյալ լինել չենք կարող եւ պետք էլ չի որ լինենք Պողոս առաքյալ։ Բայց իր անցած ճանապարհին հետևելու պարտականություն ունենք յուրաքանչյուրս։ Իբրև քրիստոնյայի, իբրև Քրիստոսի ծառայի, իբրև տնտեսի, իբրև Քրիստոսի սպասավորի, իբրև քարոզչի, մարդ ով իր կենթանի օրինակով վկայեց հարուցյալ Քրիստոսին։ Այս ճանապարհը յուրաքանչյուրս կոչված ենք անցնելու։ Այս ճանապարհին ոչ թե մենք պիտի դառնանք Պողոս առաքյալ, մենք պիտի գտնենք մեր իրական դեմքը, մեր իրական արժեքը եւ մեր իրական առաքելությունը։